Հայաստանին, նայեք հնարավորինս բարձր կետից, որ միանգամից Երևան նրա բոլոր խնդիրները, ու միանգամից կգտնեք համ նրա խնդիրները, համ էլ դրանց լուծումները։ Հերիքը Հայաստան ասելով պատկերացնեք արյուն, մահ, ցեղասպանություն, սուգ, սև, ողբ, թուլություն ու հզորություն։ Մեզանից յուրաքանչյուրը շատ ավելի հզոր ու կարող է, քան դա որևէ մեկը կարա պատկերացնի։ Ընդամենը դուրս եկեք մեկդ մյուսի կեղտոտ ներքնազգեստից, կենտրոնացեք ինքներդ ձեր ու ձեր առաքելության վրա, ու կրթվեք ուսումնասիրելով ձեր մտքերը, գործողություններն ու դրանց հետևանքները, ու եթե կարիքը լինի, ուղեք դրանք ինչքան հնարավոր է։ Ապրեք հային ու Հայաստանին օգնելու համար։ Ամեն Աստծո օր գոնե մի հայի, գոնե մի բանով օգնեք, ու մի հոգնեք այդ օգնելուց, հավատացեք դա ապրացնումը, սեփական փորձից եմ ասում։ Թող բոլորիս ամենագլխավոր առաքելությունը լինի, որ ամեն օր մի հայի մի բանով օգնենք ու օգտակար լինենք։ Գովացեք իրար, զիջեք իրար, ներեք իրար։ Բոլորս երազում ենք, որ Հայաստանը լինի բարձրունքում, բայց ոնց հասնենք դրան, եթե իրար կծում ենք, վատաբանում ու ատում ենք։ Ինչի չեք գովում հայ մարդու լավ աշխատանքը, գործը։ Միթե դժվար է բարձրաձայնել, որ մարդը լավ է երգում, լավ է գրում, լավ է նկարում, կամ որ պարզապես գեղեցիկ է կամ ուժեղ։ Ինչի իրար մեջ չենք ուզում տեսնել իրարով պարծենալու պատճառներ։ Գիտեք ինչով են հրեաները մեզանից ուժեղ։ Հենց նրանով, որ նրանք իրար միշտ բարձրացնում են, թե խոսքով, թե ֆինանսապես, թե իրար պատիվ պահելով։ Նրանք իրար գովալ ու գնահատել գիտեն։ Չկա որևէ մի նորմալ հայ աղջիկ կամ որևէ նորմալ հայ տղա, ով ինձ քուր կամ աղբեր չլինի։ Ու իմ համար ազգի դավաճան առաջնահերթ այն հայերն են, որոնք միտումնավոր վարկաբեկում ու վատաբանում են մեկ այլ հայի։ Միթե ամոթ է ասել մարդուն, որ դուք գնահատում եք նրա գործը, որ հարգում եք նրան, որ հիանում եք նրանով։ Միթե ամոթ է սիրել, գովաբանել ու բարձրացնել այն ազգի ներկայացուցչին, որի մի մասնիկը հենց դուք եք։ Մենակ իրար վեր հանելով, բոլորս մի օր կհայտնվենք բարձրունքում, իրար կցելով միշտ սողալու ենք, իրար կցելով միշտ պարտվելու ենք, իրար կցելով միշտ ընկած ենք լինելու։ Հանում ձեր իսկ վեր բարձրանալու, վեր բարձրացրեք ձեր ազգի արժանի անհատներին։ Միշտ մտածեք, մարդն ավելի շատ ինչ ունի, լավ թե վատարարք, սխալներն են շատ, թե ճիշտ քայլերը։ Եթե լավն ու ճիշտը մարդու մեջ գերազանցում է վատին ու սխալին, հավատացեք նա արժանի է մեծարման ու գովասանքի իր քայլերի չափով։ Ոչ թե վատը ծաղկացրեք, այլ լավը։ Թող ողջ աշխարը տեսնի, թե ոնց են հայերն իրար սիրում, ոչ թե տեսնի ներքին ատելությունն ու մեզ դարձնի ծաղրի առարկա։ Միայն բարի մթնոլորտում է բնակվում հաջողությունն ու հաղթանակ։ Մենք նույնիսկ իրար գովելուց ենք տարօրինակ կերպ արտահայտվում։ Ես շան աղջիկը սիրուն այլ հզորով չի, տվար ինչ լավ է պարում, արես բես ինչ ճարտար լեզու ունի, բայց տեսար են համբալ ինչ լավ պաշպանեց հայերին, մարդես ոչխարի պես շնորք ունեն արելի, և այլն։ Հայեր ջան, ինչի համար մենք այդքան տգետ ու անգրագետ ենք, մենք այդքան չար ու նախանձ ենք, որ նույնիսկ մարդուն գովելուց չենք թաքցնում մեր նախանձն ու գովաբանությանը պարտադիր, մի վատ բառ կպցնում ենք։ Բառն ինքն իրանով ունի էներգետիկա, որ ստեղծում է մթնոլորտ ձեր տներում։ Ձեր տների մթնոլորտը փոխանցվում է շենքի, այնուհետև թաղամասի աուրային, հետո քաղաքի, վերջում էլ ողջ երկիրը կորում է նեգատիվ մթնոլորտում, ու դա դեռ միայն վատ բարերից, հայհոյանքներից ու անեցքներից։ Էլ չեմ ասում հարազատների հետ խոսելուց ինչքան սխալ ենք արտահայտում մեր սերն ու հոգատարությունը։
ցավը տանեմ, մեռնեմ ջանիդ, կյանքիդ մեռնեմ։ Մի օրվա մեջ ողջ հայության բերանից միլիարդավոր անգամ դուրս է գալիս «մեռնեմ» բառը։ Ինքներս մեր վրա հրճակում ենք մեռնել։ Հայրը ջան, ինչի համար, եթե կարելի է լրիվ այլ ու նորմալ կերպ արտահայտվել, արտահայտությունների պակաս չկա։ Աստված օրհնի քեզ, երկար կյանք ունենաս, սիրում եմ քեզ, մերսի, որ դու կաս, ձեռքերիդ առողջություն, պարծենում եմ քեզնով, վերջապես պարզապես մերսի, շնորհակալ եմ աղբերս, քուրս, հարազատս, լավ մարդ և այլն։ Ինչի համար մեռնել ամեն լավ առիթով, եթե կարելի է ապրել ու ապրացնել, հասկանալով գնահատել ու շնորհակալ լինել, օրհնել, ավելի վատ տարբերակն էլ իբր սիրելու ու գովալու էսա։ Վայ թաղվես դու, տիպդ կտրվի, մեռած ինչ սիրունա, իբր լավ մտքով կատակում եք այ հողերս գլխիդ, սատկես դու, ու ենքան տհաճ ասենց թվարկելը, որ էսքանով կեզրափակվեմ, մնացածը ինքներդ էլ գիտեք։ Հայեր ջան, ես որպես հայ, պարզապես խնդրում եմ բոլորիդ, վերանայեք ու փոխեք ձեր բառապաշարը։ Դրանք վատ հրճակումներ են, որոնք վաղ թե ուշ իրականանում են, քանի որ յուրաքանչյուր արտահայտած խոսք իր ողջ ուժով մի օր վերադառնում է իրականանալու, ու դա անկախ նրանից դուք կատակով եք դա ասել թե ոչ։ Մեռնելն էս աշխարհում երբեք կատակ չի եղել, դրա համար էլ այդ խոսքի ուժը վերադառնում է լրջությամբ։ Խոսքի ուժի մեջ համոզվելու համար ինքներդ ուսումնասիրեք մահացած երգիչների վերջին երգերը։ Նրանց 90%-ը համընկնում է իրանց հետ եղածին։ Դրա համար խնդրանք նաև երգ ու երաժշտություն գրող հայերին։ Գրեք հնարավորինս պոզիտիվ երգեր, կլինի դա սիրո թե առավել ևս Հայաստանի մասին։ Մոռացեք այդ տառապելն ու ողբալը վերջապես, եկեք բոլորս տխուր ֆիլմերի, երգերի կամ բանաստեղծությունների փոխարեն արարենք ուրախը, պոզիտիվը, երջանկություն ու ժպիտ բերողը։ Հավատացեք, բոլորս մեր վրա կզգանք մեծ ու լուսավոր փոփոխությունը։ Սա չէի կարող չասել։ Վստահ եմ, բոլորդ առնչված կլինեք նման դեպքերի, երբ ինչ-որ մեկը մեծ հրճվանքով պատմում է, թե ոնց են հայերը Ռուսաստանում, Եվրոպայում, ԱՄՆ-ում կամ մեկ այլ երկրում ինչ-որ մեկին խաբել, թալանել, պատուհանները ջարդել, կամ մի աշխարհահռչակ հարգված մարդու ձեռ առել, ու լսողն էլ նույն հրճվանքով ուրախացած ասում է հայեն է, կամ հայավարի էլ է աղբել։ Հայեր ջան, մենք վայրի ցեղ չենք, աբորիգեն չենք, խնդրում եմ թարգեք նման բաներում հայի հայ լինելը նկատել։ Միթե չեք հասկանում, որ դրանով եք ինքներդ ձեզ կցում։ Արդյոք մենք այդքան ցածր ենք ու դեգրադացված։ Իսկ ինչ կլինի, որ աշխարհում մեր լավ դաստիարակությամբ, շնորհքով, թասիբով, գրագիտությամբ ու մարդասիրությամբ աչքի ընկնենք, ու դրան ասենք հայենը, հայավարի էլ է աղբել։ Հայեր ջան, ամեն Աստծո օր, ամեն րոպե ձգտեք դեպի վեր, դեպի բարձրունքներ, դեպի զարգացում, ու ձեր հետ բարձրացրեք մյուս հայերին, ձգտեք դեպի բարիություն ու լույս, արտնություն բոլորիս հանուն Հայաստանի, որում ապրելու են մեր երեխեքը։ Օրհնված լինեք բարձր սիրով ու ճշմարտությամբ։